Արավոտյան խոշոր հրդեհ է բռնկվել Մոսկվայի Սետուն Պլազա բիզնես կենտրոնում։ Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնել է, որ այրվում է շենքի 4 հարկերի արտաքին հատվածը 1000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Կրակը դեռ շենքի խորքեր չի հասել։ Ըստ ռուսական գրաֆամիջոցների, շենքի վերին հարկերի աշխատակիցները բարձրացել են տանիք, մյուսները 4-րդ, 5-րդ ու 6-րդ հարկերում են։ Նրանց տարհանել դեռ չի հաջողվում։ Դեպքի վայրում աշխատում են 200 փրկարարներ, 41 հրշեջ մեքենա։ Հրդեհը նախնական վարկածով բռնկվել է կարճ միացման պատճառով։